Վահե Մարգարյան, դուրս եկեք։ Դուրս եկեք, դրսում պարզեք, ես բան չունեմ։ Դուրս եկեք, դրսում պարզեք, մեր աշխատանքը որպեսզի չդադարի, խնդրեմ։ Չէ, չէ, խնդրում եմ, ծառայության աշխատակիցը ձեզ երևի բան ունի ասելու, խնդրում եմ այնտեղ։ Ես, չէ, ես խնդրում եմ, ճշտեք, ներս եկեք։ Չէ, բայց խնդրում եմ, դուրս եկեք, վերջնական ճշտեք, եկեք։ Եթե ճշտելու բան կա, խնդրեմ։ Խնդրեմ, խնդրեմ։ Բայ, խնդրեմ, ես ասում եմ, ճշտեք, հետո կորոշեն, եթե խոչընդոտ չկա, հետ կգաք, ինչ պրոբլեմ։ Բան չասեցի, բայց այստեղ ուրեմն ինչ որ խնդիր կա, որ եկել են, ձեզ խնդրում են, որպեսզի դուրս գաք։ Պարոն Քոչարյան, Վահե Մակարյանը որպես լրագրող ցանկանում էր հանձնաժողովի նիստի մասնակցել։ Բան չասեցի, որևէ լրագրողի սահմանափակում կա։ Իմ աշխատակազմի ղեկավարն ասում է, Վահեն իրավունք ունի։ Կներեք։ Ազգային ժողովի տարածքում։ Պաշտպանության ծառայության աշխատակիցը խնդիր է տեսել երևի եւ Վահե Մակարյանն ուզում է բացատրել։ Բայց հիմա ես չեմ ուզում լրատվական կառույցների մեր աշխատանքի բանավեճի, կներես։ Բան վերացենք, պարոն Մակարյան, խնդրում եմ ճշտեք։ Ես հիմա նիստը չեմ կարող դադարեցնեմ, փակեմ նիստը, ինչ անեմ։ Հարգելի լրագրողներ, հասկացեք, որ աշխատանքի անխափան գործունեության համար նաև պետք է պարոն Մակարյանը ճշտի ինչ խնդիր է։ Ահա, տեսաք, որ նա ավելի հետաքրքիր էր, ինտրիգա։ Խնդրեմ, պարոն Մակարյան, եթե լրագրողներ բան չասեցի, տիկին, համեցեք, խնդրեմ, մենք ձեր հարցերը արագ պարզեք, մենք աշխատենք։ Հա, էսա։ Շատ լավ, պարոն Աբրամյան, հարցը, եթե անհրաժեշտ լինի, մի հատ էլ ձևակերպեք, որպեսզի օրինագծի հեղինակը հստակ պատասխանի։ Դուռը խնդրում եմ փակեք, ամուր։ Հարցերի մյուս մասը նաև ընթացս եկավ։ Մեկ ամսվա ծառայություն անցած մարդը, ով որ վճարել է 24 միլիոն եւ մեկ ամսվա ծառայություն անցել։ Պաշտպանության նախարարության հետ օրինակ քննարկել եք, այս մարդը հնարավորություն ունի հետո պայմանագրային հիմունքներով օրինակ ծառայություն անցնելու զինված ուժերում, որովհետև նույն վարժական հավաքների համատեքստում, երբ որ դուք թեմային անդրադարձաք, մեկ այլ բան է, երբ որ մարդը 10 տարի, 15 տարի է ծառայել, գալիս է վարժական հավաքների, 10 օր մասնակցում է։ Ես մեր փորձագետներից խնդրում եմ, բան ունեք, դուք եք գնացեք, Վահե Մակարյանի հետ քննարկեք։ Ինչքան կարելի է ներել եւ չներել։ Խնդրեմ։ Եվ այդ 24 ժամվա, այդ 24 օրյա հավաք, 25 օրյա հավաքների ժամանակ 10 օրն է ընդհանուր այդ գործընթացին վերաբերում։ Պարոն Աբրամյան, եկեք մենք աշխատենք։ Հա, բայց Ընդմիջում 10 րոպե։ Ընդմիջում 10 րոպե, տիկին Գրիգորյան։ Դե այնտեղ չի, այս հարցի Չէ, դե որպես պատգամավորի այցելում են թույլատրել, իրավունք չունի։ Շատ լավ, ընդմիջում 10 րոպե։